Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եւ կրկին Armenia TV-ի եթերում Comments հաղորդաշարն է, իսկ դա նշանակում է, որ մենք այսօր կմեկնաբանենք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չունի, այնպես որ բոլորդ նստած դիտում եք Comments եւ ես սկսում եմ իմ մեկնաբանությունները։ Այ մարդ է սպորտմանը սուրեմ դրե չեմ գտնում։ Չկա էլ ոչ մի կատու։ Կար կատու, հիմա չկա կատու։ Դե հիմա թող մեկն ու մեկը կասկածի, որ մարդը առաջացել է կապիկից։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, թեև մարդու ուղեղը չի երևում, բայց հենց պակասում է անմիջապես սկսում է երևալ։ Սպասի հլը, ուր ես փախնում։ Հեռուստացույցով ցուցադրվում էր ֆուտբոլային հանդիպում։ Հիմա եթե նման տեսարան մեզ մոտ լիներ, հաստատ տունը քանդել էին ու էլիտար շենք կառուցել։ Եթերում Comments-ն է։ Դուք շատ լավ տեղյակ եք, որ մենք բազմիցս ենք անդրադառնում հեռուստատեսային տարբեր արտադրանքների, որոնք հեռարձակվում են մեր հեռուստատեսությամբ եւ մշտապես ունենում են բարձր վարկանիշ։ Եվ այսօր մենք խոսենք Հարազատ թշնամի հեռուստասերիալի մասին։ Ինչպես բոլորովին վերջերս պարզեց Comments-ը, այս հեռուստասերիալը սիրվել է ոչ միայն Հայաստանում, այլ նաև հարևան Վրաստանում, եւ օրերս այնտեղ կայացավ Հարազատ թշնամու ցուցադրությունը, իսկ թե ինչպես այդ ամենը տեղի ունեցավ, մենք այս պահին միասին կտեսնենք։ Про кино. Какое кино? Омзе. Про войну? Արա սիყვարուլզե։ Нет, про любовь. Լրիվ քեզ տալիս ես հանգստի։ Եթե ջոգում ես ինչ։ Mən Ursam Samet'leri tuze. Դա մեզ իրավունք չի տալիս ապրել։ Evet, könere xarçönetiriz adam yeni. Умер. Порча кино. Кончилось кино. Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք մի որևէ շատ սիրված ֆիլմի եւ միասին բացահայտում այն փոքրիկ, այսպես ասած, անճշտությունները, որոնք վրիպել են ռեժիսորի աչքից։ Եվ այսօր մենք անդրադառնանք ճակատագրի հեգնան կամ բաղնիքը տանուշ սիրված ֆիլմին եւ միասին կտեսնենք, թե ինչ չէր նկատել ֆիլմի ռեժիսորը։ Ուշադրություն դարձրեք։ Պահարանը ունի երկու բռնակ։ Հաջորդ կադրում բռնակը մեկն է։ Մեքենայի հետնապակին ամբողջությամբ ձյան մեջ է։ Հաջորդ կադրում ձյուն չկա։ Ուշադրություն դարձրեք տաքսու վարորդին։ Իսկ հիմա ասում են, եթե կինը մարտի 8-ին իր սիրած տղամարդուց ստանում է ոչ այն նվերը, ինչի մասին երազում էր, ապա մյուս անգամ պետք է երազի բարձրաձայն։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք տեսաշար, որը ամբողջությամբ կազմված է ձեր իսկ ուղարկած լուսանկարներից։ Այս պահին դիտենք տեսաշարի առաջին մասը, իսկ մեր հաղորդման երկրորդ հատվածում անպայման կրկին կդիտենք տեսաշար։ Նկարը ուղարկել է Ալինա եւ Գարեգին Գուլքանյանները։ Նեղացած եմ ձեզանից, հետս չխոսակ։ Նկարը ուղարկել է Դավիթ Խաչատրյանը։ Մազերս երկարել է, պոչիկ է մարել։ Նկարը ուղարկել է Մարիամը եւ Էդգարը։ Չգիտեմ, այս մեր աշխարհի վերջը ինչ պիտի լինի։ Աշխարհ։ Նկարը ուղարկել է Ամալիա Ավակյանը։ Տղամարդիկ խաշ ուտելուց հետո։ Նկարը ուղարկել է Անահիտ Հովանիսյանը։ Վերջ, այսօրվա տորթի մասին մոռացեք։ Այս նկարը ուղարկել է Անի Մելյանը։ Շունը ոչ մի կերպ չէր կարողանում հասկանալ, թե իրան ինչի են նկարում։ Նկար ուղարկել է Անուշիկ Ավակյանը։ Այս ծառը իմն է, չեմ տալու։
Արփինե Նիկողոսյան ուղարկել է այս նկարը։ Օրինապահ ուխտերը, տեսնելով, որ ճանապարհը փակ է, ռիսկ չարեցին առաջ գնալ։ Նկարը ուղարկել է Արթուր Խաչատրյանը։ Չէ, ոչ մի բան էլ չկար սեղանի վրա։ Նկարը ուղարկել է Գագիկ Ասատրյանը։ Ձմեռ պապիները տարվա սկզբին։ Նկարը ուղարկել է Գոհար Մուրադյանը։ Բարձրաճաշակ երաժշտությունը լսում են ականջակալներով։ Նկարը ուղարկել է Ժիրայր Ստեփանյանը։ Էս ինչ լավ խմոր ա ստացվել, ջան եմ ասել։ Եվ եւս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, որը մեզ ուղարկել է Արթուր Ենոկյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք այսպես. շատ հասկանալի պատմություն։ Նոմե տինո մեկինինո։ Ետնա մինո դիմա դիմա։ Դա ուտածի բա ոչ բանա։ Dying. Ita manito. Não, você não tem mais uma foto. Foto, né? Եթերում կոմենտն է։ Բոլորս էլ իհարկե երբեմն հանդիպում ենք տարբեր հայտարարություններ, որոնք ինքնին շատ հետաքրքիր են եւ երբեմն ծիծաղելի, եւ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը։ Տրվում է հայտարարություն։ Հայտարարություն վերելակին, որ ուղարկել է Կարեն Մայլյանը։ Համբերիր կգա, խնայողաբար օգտվեք, հին է, չի դիմանում։ Մի խոսքով բացի քսերոքսից ուրիշ ոչ մի բան, ու մեկ էլ կլորակները։ Հայտարարություն ուղարկել է Գրեթա Մաղաքյանը։ Կտարում եմ սանտեխնիկական աշխատանքներ։ Ասում են մի աղջիկ, ով մեծացել էր ռեժիսորների ընտանիքում, իր առաջին ամուսնական գիշերը փեսացուին խնդրեց մի քանի դուբլ նորից անել։ Թեթև վարկ ունեցող կատուն մեկ գիշերվա ընթացքում վաստակեց $300։ Կապիկի մեջքը անենց էր բռնվե, որ ստիպված եկել էր մերսման։ Ալա շուտ արեք կանչեք ձեր մենեջերին, այս ինչ վիճակա չեմ հասկանում։ Փագել կտամ ձեր ռեստորան, հա։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք Comments հաղորդաշարի աստղային էջը, որի ընթացքում ճանաչված եւ սիրված մարդիկ հայտնվում են շատ հետաքրքիր իրավիճակներում։ Եվ այսպես Comments-ը ներկայացնում է ճանաչված հայերը անճանաչելի իրավիճակներում էջը։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ տղամարդիկ ծաղիկներ գնելիս ըստ սովորության բոլոր ծաղիկները բաժանում են երկու խմբի՝ վարդեր եւ կներեք սրա անունը ինչ հա։ Աստիճանաբար փոքր բիզնեսը դարձավ շատ փոքր։ Այստեղ են ասում, գնամ մի հատ լողանամ, կեղտի մեջ կորել եմ։ Ինչ, որտեղ երբ հեռուստախաղի բուն խաղից առաջ։ Իսկ այս պահին սիրելի հեռուստադիտողներ, ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք տարբեր լուսանկարների, տեսանյութերին կամ տեսահոլովակներին, որտեղ իմաստը մի քիչ թվում է կասկածելի։ Եվ այսպես հատուկ ձեզ համար Comments-ը պատրաստել է իմաստը էջը։
Լավ իմաստը։ Այս լուսանկարը, որը մեզ ուղարկել է Գագիկ Գաբրիելյանը, նույնպես տեղ գտավ իմաստը էջում։ Լավ իմաստը։ Եվ վերջապես իմաստը էջի վերջին գլուխգործոցը, որը մեզ ուղարկել է Տիգրան Նիկողոսյանը։ One, two, three, 1, 2, 3, 3. 1, 2, 3, 1, 2, 3, stop! 1, 2, 3, 1, 2, 3, 3. Shoot sweet from the chandelier, from the chandelier. Լով իմաստը։ Սիրել հեռուստադիտողներ, իսկ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում դուք ականատես կլինեք փոքրիկ եւ բավականին ծիծաղելի դեպքերի, եւ այսպես կոմենտը ներկայացնում է մեծ ծիծաղ մե ուրախություն էջը։ Ինչպես ասում են, չմեռանք, էս էլ տեսանք, իսկ մենք շարունակում ենք։ Ասում են, տաղանդավոր մարդիկ ամեն հարցում եւ ամեն ինչում են տաղանդավոր։ Նույնն է նաեւ հիմարների դեպքում։ Հետաքրքիր է, այս քարը որ մեկի գլխին տամ, հետ ինչ կլի։ Այ մարտես ինչ հավեսին կա, բացել էր, հա։ Տվյալ մարդը հերկեց այն ասացվածքը, որ մեռնելուց հետո ինչ պետք է հետդ տանես։ Ինքը հետն էր տանում։ Կանանց գեղեցիկ մեկամսյակը հերթական անգամ հնարավորություն է տալիս մեծ տղամարդկանց արտահայտել մեր սերը նրանց հանդեպ։ Իսկ թե ինչու են առհասարակ տղամարդիկ սիրում կանանց, մենք այս պահին միասին կտեսնենք։ Մենք սիրում ենք կանանց նրա համար, որ երբ մեքենան փչանում է, իրենք ինքնուրույն կարողանում են սարքել այն։ Շարժիչի յուղը պակասելու դեպքում հանգիստ ավելացնում են։ Համոզված են, որ տղամարդկանցից լավ են մեքենա վարում։ Նրանք միշտ շատ ուշադիր են ղեկին։ Կարողանում են բերանը փակ պահել։ Եվ միայն այն ժամանակ, երբ իրավիճակը անկառավարելի է, խնդրում են մեզ հասնել օգնության։ Մի խոսքով, իրենք ինչքան շատ են, այնքան տղամարդկանց համար ավելի լավ են։ Ասում են, աշխատանքն է կապիկին մարդ դարձրել, սակայն ոչ, իրականում աշխատանքը կապիկին դարձրել է հոգնած կապիկ։ Իրականում ամուսնության իմաստը սրանում է, ընկերները մի կողմից, հարսնացուն մյուս։ Շենքում ապրող բնակիչները շատ հետևողական էին, հերիքան մեկը մտներ շենք, տեսախցիկներով հետևում էին։ Սպիտակ ուլիկ, սիրուն բալիկ, կատը խմի արագ, հա, ժամանակը չունեմ, ոչ էլ հավեցը։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին կրկին ներկայացնում ենք տեսաշար, որը ամբողջությամբ կազմված է ձեր իսկ ուղարկած լուսանկարներից։ Շնորհակալություն ձեզ ակտիվ մասնակցության համար։ Նկարում Անի Պապոյանն է։
Էս տարվա ծիրանը ոնց որ շուտ եղավ։ Նկարը ուղարկել է Գայանե Ղազարյանը։ Լողավազանից հենց նոր վերադարձել էին, հիմա էլ չորանում էին։ Նկարը ուղարկել է Վիգեն Զարտարյանը։ Դու ասեցիր, դու մեռար։ Նկարը ուղարկել է Սյուզի Գրիգորյանը։ Ասենց մեծ խմորեղեն տեսել եք։ Այս նկարը ուղարկել է Տաթևիկ Արշակյանը։ Մեսին հենց նոր խփեց շատ գեղեցիկ գոլ։ Նկարը ուղարկել է Մարիամ Մկրտչյանը։ Տիկնիկային թատրոնում միայն մի տիկնիկ էր։ Նկարը ուղարկել է Մարիաննա Հարությունյանը։ Վայ ինչ մեծ գլուխ ունի, իմ 2 գլխի չափա։ Այս նկարը ուղարկել է Մելինե Սարգսյանը։ Նոր էլիտար շենք են կառուցում։ Նկարը ուղարկել է Ռոման Ջանազյանը։ Այսպիսի տեսք է ունենում երեխան, երբ նրան տանում են տնօրենի մոտ։ Նկարը ուղարկել է Սարինե Մաղաքյանը։ Մի սենյականոց տուն եմ առել։ Նկարը ուղարկել է Ռեբեկա Թորոսյանը։ Մազերս լրիվ զարմացել են, հա։ Այս նկարը ուղարկել է Արմեն Ղարիբյանը։ Կատու ծանամարտիկը։ Եվ եւս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, որը մեզ ուղարկել է Դավիթ Կարապետյանը։ Բան չասի։ Իսկ մենք շարժվում ենք առաջ եւ ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք տարբեր իրադարձություններին եւ երևույթների, որոնք տեսել եւ որոնց միջով անցել ենք շատ տարիներ առաջ։ Եվ այսպես Comments-ը ներկայացնում է տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր իրենց մեքենաների փոխանցման տուփի ձողին ամրացնում էին այսպիսի գլխիկ։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր արկղներով դատարկ շշեր էինք հանձնում, բայց դրա փոխարեն ոչ թե գումար էինք վերցնում, այլ լիքը շշեր։ Եթերում Comments-ն է եւ այս պայն ներկայացնում ենք մեր հաղորդաշարի երաժշտական էջը, որի ընթացքում մեր լուսանկարները երգում են։ Երգող լուսանկարների հիթ շքերթ եւ ես մեծ սիրով ներկայացնում եմ 3-րդ հորիզոնականը զբաղեցրած լուսանկարը։ Մեր հիչքերթի երկրորդ հորիզոնականը զբաղեցրեց այս լուսանկարը։ Եվ վերջապես, մեր հիչքերթի առաջին հորիզոնականը զբաղեցրել է այս լուսանկարը։ Իսկ մենք շարունակում ենք։ Սիրելի կանայք, հիշեք, եթե տղամարդը ասում է, տղամարդը անում է։ Եթե տղամարդը չարեց, ուրեմն մի անգամ էլ կասի։ Կանայք, հələ բացի պատուհանը, բանալին տանն եմ թողել։ Մարդ կա աշխարհն է շալակած տանում, մարդ էլ կա էշ։ Վերջ, դե հիմա տենամ ինչ պետք է Գագիկ Շամշյանը նկարի։
Իսկ այս պահին սիրելի հեռուստադիտողներ, կրկին ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք տարբեր ռեկորդների, որոնք անգամ տեղ են գտել Գինեսի ռեկորդների գրքում, ռեկորդներ, որոնք մեր խորին համոզմամբ շատ կասկածելի են։ Եվ այսպես Comments-ը ներկայացնում է անիմաստ ռեկորդներ էջը։ Բան չասի։ Իսկ մենք շարունակում ենք եւ ներկայացնում ենք մեր նոր էջերից մեկը, որի ընթացքում կծանոթացնենք ձեզ համաշխարհային ճանաչում ունեցող տարբեր տեսարժան վայրերի եւ կփորձենք կապ գտնել մեր հայկական տեսարժան վայրերի հետ։ Ծանոթացեք Կոլիզեում, Հռոմի ամենատեսարժան վայրերից մեկը։ Գալ Հռոմ եւ չտեսնել Կոլիզեումը դա նույնն է, ինչ գալ Երևան եւ չտեսնել դասարանի երեխեքին։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այս պայն մենք ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում դուք ականատես կլինեք մեր տեղական եւ արտասահմանյան հաղորդումների ժամանակ պատահած տարբեր ծիծաղաշարժ դեպքերի։ Եվ այսպես եթերում է մենք ենք մեր հաղորդումները էջը։ Ինչ հետո Արսեն ջան։ Ու ասացի դե լավ այս ավտոն։ Մենակ շո դու տես բաներ կանես։ Ո լավ է մալը չէ։ Աղջիկներն ինձ նույնիսկ դուրս գալու տան Նա նորից է։ Ես իսկ կանց էի ծիծաղում պրոստը։ Էդ իմ արացի վրա խնդալս եկավ էլի։ Գոգոր ես դեպքի համար մեռնում եմ, նա ինչ դեպիլ է։ Ժամանակակից աշխարհում, երբ նորա, չէ, երեխեք սպասեք։ Բացի դեմ։ Ժամանակակից աշխարհում, երբ երեխեք չի լինում էլի ձեռ որոնք դեռևս չեն ստացել եւ չունեն լուծում, երեխեք կներեք էլի, այս նաուշնիկը սականջիս գնում գալիս է, գնում կամ անջատեք կամ միացրեք։ Կաշ։ Այ գնաց։ Այս երգը նվիրվում է դռի քչերին։ Հերու ես հերու արդեն, երվում եմ ես քոն արդեն, երվում եմ էլ չեմ դիմանում։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պայն ներկայացնում ենք տեսաշար մեր հեռուստադիտողների կողմից առանց որևէ մեկնաբանության։ Ես դու էլ սոտովի ունես, հա մամ ջան։ Հենրիկ ջան, մեքենայից խփել են։ Մի անհանգստացիր, խաբար արա արեշցի Ստրախ Ռոստոմի տղեկին։ Բա հիմա ես ինչ պիտի անեմ։ Ուղակի զանգիր ու նրանք բոլոր հարցերը կլուծեն, մամ ջան։ Ես հենց դրա համար էլ Ստրախ Ռոստոմի երեխեքին խավոր կանգնեցի, որ ոչ մի խնդիր քո մոտ չառաջանա։ Ես էլ այստեղ հանգիստ լինեմ։ Իսկ գուցե դու զանգես իրենց, որ քեզ ճանաչեն, ավտոյից խփողների հետ ավելի վատ կվերաբերվեն։ Մամ ջան, նրանք բոլորին էլ շատ վատ են վերաբերվում։ Ես հատուկ խավոր կանգնելուց առաջ իրանց մասին ամեն ինչ իմացել եմ։ Արագ կմոտենան կսատկացնեն։ Հետո ինչպես կցանկանաս, կամ դրանք մեքենան կվերանորոգեն, կամ գումարը կվճարեն։ Համոզված ես։ Մամ ջան, լուրջ թայֆա է, 100 տարի է դրանով են զբաղվում։ Ռոստոմ Ստրախ Արեշ, շուկայից բացարձական տեղյակ։ Հակացուցված է։ Հենրիկ ջան, ամեն ինչ շատ արագ ստացվեց։ Եկան դրանց վերմիշելի պես քամեցին։ Այսքանով վերջ։ Չէ, մամ ջան, դեռ չէ։ Բա դրանց հետ ինչ պիտի լինի։ Փլավ կլինի։
Այսօր այսքանը ձեզ այդ կոմենտներ, որ ընթացքում մենք մեկնաբանեցինք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չուներ։ Դուք շարունակեք ուղարկել ձեր լուսանկարները եւ տեսանյութերը մեր էլեկտրոնային փոստի հասցեին comment@armeniatv.am։ Այս պայն դուք շարունակում եք դիտել Armenia TV, իսկ մենք արդեն միասին կհանդիպենք հաջորդ անգամ, արդեն նոր ու շատ հետաքրքիր կոմենտներով։